Ողջունում եմ, շարունակում ենք հայոց լեզվի դասընթացը։ Ոճի մասին առաջին պատկերացումները ծագել են դեռևս վաղ անցյալում։ Հին աշխարհի մտածողները իրենց աշակերտներին սովորեցնում էին գեղեցիկ խոսելու, համոզելու արվեստը։ Խոսքի ոճը դիտվում էր որպես համոզման արվեստ։ Ոճ բառը ծագել է լատիներեն ստիլուս կամ հունարեն ստիլոս բառերից։ Այն նշանակել է սրածայր ձողիկ, որը գրիչի դեր է կատարել։ Հետագայում բառիմաստի ընդլայնման շնորհիվ ոճ բառը ձեռք է բերել շարադրելու ձև, եղանակ, իմաստը։ Ոճ բառը բազմիմաստ է, գործածվում է տարբեր բնագավառներում՝ երաժշտության, նկարչության, ճարտարապետության, լեզվաբանության և այլն։ Որքան լայնորեն է գործածվում այդ հասկացությունը, այնքան ավելի է ուժգնանում ոճ տերմինի իմաստը։ Այժմ կուսումնասիրենք խոսքի ոճերը։ Գործառական ոճերը, ինչպես հայտնի է, լեզվի կիրառական տարբերակներ են, կյանքի տարբեր ոլորտներին համապատասխան։ Ընդունված է տարբերակել 5 գործառական ոճ՝ վարչական, գիտական, հրապարակախոսական, գեղարվեստական և առօրյախոսակցական։ Նշենք գործառական ոճերի հիմնական հատկանիշները։ Գիտական ոճին բնորոշ է ձևակերպումների ճշգրտությունը և սեղմությունը, ինչպես նաև տրամաբանական դատողությունների օգտագործումը։ Գիտական ոճը առանձնանում է նաև փաստարկման և ապացուցման եղանակների կիրառմամբ։ Գիտական ոճը գիտության ոլորտում գործածվող խոսքի ոճն է։ Դա առավել կանոնավոր, գրական լեզվի չափանիշներին համապատասխանող խոսք է։ Գիտական ոճին հատուկ է տերմինների և մասնագիտական բառերի լայն գործածությունը։ Խոսողի վերաբերմունքը այս ոճում հասցվում է նվազագույնի, արտահայտելով ոչ թե զգացմունքային, այլ մտածական ձևով։ Գիտական խոսքի շարահյուսական կառուցվածքն աչքի է ընկնում բարդ նախադասությունների առատությամբ և որոշ տիպի, օրինակ հրամայական նախադասությունների բացակայությամբ։ Հարցական և բացականչական նախադասություններից երբեմն օգտագործվում են նրանց ճարտասանական տարբերակները։ Գիտական ոճի խոսքերը լինում են հիմնականում մենախոսական բնույթի։ Սակավ դեպքերում գիտական ամբողջական ստեղծագործությունները կարող են գրվել երկխոսության ձևով։ Համեմատենք հետևյալ հատվածները։ Վարդազգիներ, երկշաքիլ ծառեր, թփեր և խոտաբույսեր են։ Տերևներն ամբողջական են կամ փետրաձև հատված։ Ծաղիկները կանոնավոր են, շրջանաձև, մեկական կամ ծաղկաբույլերով։ Պսակաթերթիկները 4-5 հատ են։ Եվ հաջորդ հատվածը։ Ճանապարհի ափերին հազարաբույր ու հազարաթույր ծաղիկները բյուր-բյուր ձևերով պճնազարդել էին բուրաստանները։ Երազանման թիթեռների բույլերը ճախր էին առնում կանաչի ու կակաչի մեջ, Լիլիթի շուրջը։ Պուրակներում բանաններն ու անանասները բոլորել էին լճակները, ուր ցոլացայտ ձկներ էին խայտում նունուֆարների ու լոտոսների հույլերի մեջ։ Առաջին հատվածը, որ վերցված է հանրագիտարանից, գրված է գիտական ոճով։ Գիտական նկարագրությունը, որքան էլ մանրամասն լինի, ուղղված է ընթերցողի մտածողությանը և հույզեր չի առաջացնում։ Երկրորդ հատվածը գեղարվեստական խոսքի օրինակ է։ Աչքի է ընկնում հեղինակի վերաբերմունքի վառ դրսևորումներով։ Առաջին հատվածում օգտագործված են տերմիններ։ Երկրորդ հատվածում դրախտային միջավայրի պատկերման համար ընտրված են խիստ վերամբարձ գրքային բառեր ու արտահայտություններ։ Հազարաբույր, հազարաթույր, պճնազարդել, երազանման, ցոլացայտ և այլն։ Շարքը լրացնում են տարաշխարհիկ բույսերի ու կենդանիների անուններ՝ բանան, անանաս, նունուֆար, լոտոս, զմրուխտահավ, ծիրանահավ, դրախտահավ և այլն։ Գիտական ոճի խոսքերի օրինակներ են գիտական մենագրությունները, հոդվածները, դասագրքերը։ Գիտական խոսքի պարզագույն օրինակ կարող է ծառայել վերլուծական շարադրությունը։
Գիտական բովանդակություն ունեցող գրքերից, մենագրություններից, ատենախոսություններից բացի գիտական խոսքի օրինակ են նաև հոդվածները, որոնք տպագրվում են մասնագիտական ամսագրերում և սովորաբար ունենում են ոչ մեծ ծավալ։ Հոդվածն ընդգրկում է որևէ որոշակի և ոչ մեծ գիտական խնդիր, ունենում է սկիզբ, հիմնամաս և ավարտ։ Հոդվածի սկզբում սովորաբար կատարվում է քննարկվելիք խնդրի առաջադրում և նրա քննարկման հիմնավորում։ Հիմնամասը հոդվածի բուն բովանդակությունն է, իսկ ավարտը վերջաբանը, որտեղ կատարվում է եզրակացություն։ Կարդանք մի պատառիկ կերկող հոդվածից, որը ոչ միայն օրինակ կծառայի, այլև օգտակար տեղեկություններ կհաղորդի մեզ։ Կերկող։ Մարդուն, որը չնայած շատ ուտելուն չի աճում, ժողովուրդն ասում է կերկող։ Դրանից ունենք կերկող լինել արտահայտությունը։ Այս բառերը սխալմամբ կապվում են շատակերության հետ, քանի որ կեր-բաղադրիչը նույնացվում է ուտելիք, սնունդ նշանակությամբ մեկ ուրիշ բառի հետ։ Կերկող բառի սկզբնական իմաստը վերականգնելու համար դիմենք ժողովրդին։ Ժողովուրդն ունի կեր արմատով ուրիշ բառեր ևս, օրինակ կերյարա, անբուժելի վերք։ Հին հունարեն, ռուսերեն բառարանում կեր բառը տրված է հետևյալ իմաստներով՝ չար մահ, կործանում, տանջալից ցավ, ծանր հիվանդություն։ Դժվար չէ նկատել կեր, դև, սատանա բառերի իմաստային նմանությունը։ Հետևաբար, կերկող բառը սկզբնական իմաստով նշանակում է դիվակող, կերկող լինել, դիվակող լինել, դևի կողմից տրորվել, իսկ կերյարա, դևի պատճառած անբուժելի վերք։ Երբեմն գիտական տեքստերը լինում են շատ համառոտ, նվիրված որևէ փոքր խնդրի։ Դրանք կոչվում են գիտական հաղորդում և գիտական ամսագրերում տպագրվում են նույն խորագրի տակ կամ բանավոր կերպով ներկայացվում գիտաժողովներում։ Վարչական ոճ։ Վարչական ոճին բնորոշ են վարչաբանությունների և կաղապարային արտահայտությունների հաճախակի գործածությունը, ինչպես նաև խոսակցական երանգ ունեցող ձևերից խուսափելը և գրքային ձևերին նախապատվություն տալը։ Խոսքի ընդունված և համակարգված շարադասությունը։ Գրաբարյան և աշխարհաբարյան նախդրավոր կապակցությունների գործածությունը։ Իգիտություն, ընդորում, ցպահանջ, առայն և այլն։ Որոշ կարգի հարադրական բայերի գործածությունը, ի կատարածել, բերման ենթարկել, մասնակցություն ունենալ։ Եվ ամենակարևորը, վարչական ոճին բնորոշ է խոսողի անձնական վերաբերմունքի բացակայությունը։ Գեղարվեստական ոճ։ Գեղարվեստական ոճին բնորոշ է պատկերավորման միջոցների գործածությունը, ինչպես նաև թեմատիկ բազմազանությունը և ոճական տարասեռությունը։ Գեղարվեստական ոճը առանձնանում է բանաստեղծական բառերի և արտահայտությունների կիրառմամբ։ Գեղարվեստական ոճին հատուկ են երկխոսությունները, ինչպես նաև ոճական տարասեռությունը։ Գեղարվեստական խոսքի օրինակներ։ Աշուն էր, պայծառ աշուն, օդը մաքուր էր, արցունքի պես ջինջ, կապտավուն սարերն այնքան մոտ, այնքան պարզ էին երևում, որ հեռվից կարելի էր համրել նրանց մաքուր լանջերի բոլոր ձորակները, կարմիրին տվող մասրենու թփերը։ Աշուն էր, տերևաթափով, արևի նված ջերմությամբ, դառնաշունչ քամիով, որ ծառերի ճղներից պոկում էր դեղնած տերևները, խմբերով քշում, տանում հեռու ձորերը։ Աշուն է, անձրև, ստվերներն անձև, դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ, անձրև ու անձրև։ Սիրտս տանջում է ինչ-որ անուրախ անհանգստություն։ Սպասիր, լսիր, ես չեմ կամենում անցած լույսերից, անցած հույզերից տառապել կրկին։ Նայիր, ախ նայիր, ցավում է նորից իմ հիվանդ հոգին։
Առօրյա խոսակցական ոճ։ Առօրյա խոսակցական ոճին հատուկ են թեմատիկ բազմազանությունը և ոճական տարասեռությունը, ինչպես նաև խոսքի արտահայտչականությունը և հուզականությունը։ Այս հատկանիշները հատուկ էին նաև գեղարվեստական խոսքին։ Առօրյա խոսակցական ոճը աչքի է ընկնում շարադասական խախտումներով և զեղչումներով, իսկ գրքային երանգ ունեցող բառերը բացակայում են։ Ժողովրդախոսակցական ոճի հատկանիշներից են նաև խոսքի դրսևորման բանավոր ձևը, խոսքի երկխոսական բնույթը, խոսքի ինքնաբեր բնույթը, այսինքն նախապատրաստված չլինելը, ինչպես նաև խոսքի անկաշկանդությունը։ Խոսակիցների անմիջական մասնակցությունը ժողովրդախոսակցական ոճի կարևոր նախապայմաններից է։ Առօրյա խոսակցական ոճում խոսքի ջերմությունը և հարազատությունը հաճախ պայմանավորված է մի քանի խոսակցական բառերով, ինչպես ձայն բառի փոխարեն ձեն, այդ բառի փոխարեն թուշ, խմել, կոնծել, քույր բառի փոխարեն քուր, գայլ, գել, խնջույք, քեֆ և այլն։ Իհարկե հնչյունների սղումը կամ հավելումը նույնպես բնորոշ է առօրյա խոսակցական ոճին, օրինակ հասկացար, հասկցար, աշակերտ, աշկերտ, վախեցրի, վախցրի, իսկ գտնվել և բռնկվել բառերում հանդիպում ենք ը հնչյունի հավելադրման։ Այս և նման արտահայտությունները բոլորովին չեն զարդարում խոսքը։ Ցավոք, առօրյա խոսակցական ոճին հատուկ են նաև օտարաբանությունները, բարբառային բառերը, ժարգոնային արտահայտությունները։ Օրինակ, ցվրվել, անկետա, պրիվետ, հանակ, ապեր, հաբրգել և այլն։ Ժողովրդախոսակցական ոճը այս բառերը դարձնում են ավելի հասարակ կամ կռեհիկ։ Ինչ վերաբերում է դիմախաղին, այն պարզապես անխուսափելի է առօրյա խոսքի ընթացքում, իսկ շարժումները կարծես լրացնում են խոսքը և հաղորդում հավելյալ նրբերանգ։ Առօրյա խոսակցական ոճի օրինակներ։ Աղջի, քունդ տանում ա, գնա քնի։ Աղջիկը բացարեց շաղված աչքերը և կամացուկ վնգստաց։ Հաց եմ ուզում։ Ես էլ եմ ուզում, արձագանք տվավ թախտի ծայրից փոքրիկը։ Էգուց բալաջան, հմի քնեցեք, ասաց մայրը։ Բայց փոքրիկը և նրանից սիրտ առած մեծը սկսեցին ավելի ու ավելի վնգստալ։ Սուս, շան լակոտներ, թե չէ էսա վեր կացա։ Հանկարծ գոռաց նախշքար Դավիթը, արագորեն շուռ գալով պառկած տեղը և բռունցքը ուժգին զարկելով թախտին։ Այսպիսով չմոռանանք, որ գործառական ոճերը 5-ն են՝ վարչական, գիտական, հրապարակախոսական, գեղարվեստական և առօրյա խոսակցական։ Նրանք ունեն իրենց հատուկ բառապաշարը և կիրառման ոլորտները։